Շնորհակալություն։ Կառավարության ծրագրի Արցախի հիմնախնդրին վերաբերող գլխում նշվում է, որ Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը կառավարությունը տեսնում է ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո, Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցմամբ, հայտնի սկզբունքների և տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Պարզ ասած, գործող իշխանությունը, որպես հակամարտության կարգավորման հիմք, վերցնում է այն փաստաթուղթը, որը տարիներ առաջ բանակցությունների սեղանին դրվեց և հանրությանը հայտնի էր որպես Մադրիդյան փաստաթուղթ։ Ճիշտ է, այն վերջին տասնամյակում տարբեր փոփոխությունների ենթարկվեց, սակայն դրանից փաստաթղթի սկզբունքները և էությունը չփոխվեցին։ Ի դեպ, 2020 թվականի պատերազմի օրերին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի, նախագահի պատերազմի հետ կապված հայտարարությունների հիմքում ևս դրված էր այդ փաստաթղթերի կյանքի կոչումը, ինչը, ինչպես հայտնի է, իշխանությունը տապալեց, ճանապարհ բացելով Արցախի հարցում վատարագույն սենարի իրագործմանը։ Այս մասին ինքս բազմիցս խոսել եմ եւ այս առիթով չէի խոսի, եթե չծանոթանայի միջև այս հանգամանքը Նիկոլ Փաշինյանի կողմից Մադրիդյան փաստաթղթի վերաբերյալ տարբեր տարիներին ժամանակահատվածում հնչեցրած մեկնաբանություններին։ 2020 թվական դեկտեմբերի 5, հանդես գալով ուղերձով Նիկոլ Փաշինյանը հետևյալ հարցադրումն է անում։ Դիվանագիտական հաջողություն էր Մադրիդյան սկզբունքները, որոնք ի դեպ թմբկահարվում էին որպես դիվանագիտական հաջողություն, բայց պարզվեց խայտառակ մի բան։ Ուզում եմ հարցնել, եթե այս փաստաթուղթը Նիկոլ Փաշինյանի բնորոշմամբ խայտառակություն էր, ապա ինչու է հետ կանգնել իր նախկին դիրքորոշումից, երբ համարում էր, որ պետք է բանակցությունները սկսել սեփական կետից, թե Փաշինյանը դասեր է քաղել տապալմանը տանող իր մոտեցումներից, խորը գիտակցել իր քայլերի ողբերգական հետևանքները և վերադարձել հայտնի փաստաթղթի դրույթներին։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ Փաշինյանը ժամանակի նշում էր, թե այդ փաստաթղթին իր դեմ կամ կողմ լինելը կախված է համանախագաների համապատասխան մեկնաբանություններից, որի հետ կապված նշում էր, ընդ որում մի քանի անգամ, որ դեռևս չի ստացվել։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը իրեն մեղավոր է զգում նախկինում նույն այդ փաստաթղթի հետ կապված հնչած հայտարարություններից, մեկնաբանություններից, այդ փաստաթղթի շուրջ բանակցողների մասին հնչեցրած տարբեր մեկնաբանությունների համար։ Ամեն դեպքում կառավարության ծրագրից այդպես էլ չհասկացա, թե ինչու Նիկոլ Փաշինյանի հակամարտության կարգավորման վերաբերյալ առաջ քաշած բանաձևը առայն, որ ցանկացած լուծում պետք է ընդունվի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովրդների համար, արդյոք դա մնում է ուժի մեջ, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան, Եվ վերջում հետաքրքիր է հասկանալ, թե ինչու այս փաստաթղթի հետ կապված մանրամասները չի ճշտվել Արցախի Հանրապետության գործող նախագահի հետ, որովհետև նա բազմիցս հայտարարել է, որ Մադրիդյան սկզբունքները միանշանակ անընդունել են իր համար, և այդ հարցում երկու կարծիքներ չի կարող։ Բաբկենթունյան, հանում եք։ Հայկ Մամիջանյան։